Այստեղ ձևավորվում է հետո առաջին ազատագրական խմբակը 1872 թվականին Միություն ի փրկություն Արևմտյան Հայաստանում դա առաջինն էր։ Երկրորդ, երրորդ խմբակները եւս Վանում էին, Զինակիր, Սև խաչ, այս երկու խմբակները, որոնցից օրինակ Սև խաչը վրիժառուական բնույթ ուներ դավաճանների նկատմամբ, հատկապես թուրքական իշխանությունների հետ համագործակցողների։ Այստեղ ձևավորվում է առաջին հայ քաղաքական ազգային կուսակցությունը, Արմենական կուսակցությունը 1885-ին, եւ սա նաեւ այն վայրն էր Վանը, որտեղ առաջին անգամ ազգային երեք կուսակցությունները 1896 թվականին, դեռևս Աբդուլ-Համիդյան ցեղասպանական գործողությունների ժամանակ համախմբել են ուժերը քաղաքի ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար։ Այսինքն նաև համագործակցային մթնոլորտի առումով ներազգային ներդաշնակության եւ միասնության տեսանկյունից Վանը եւս բացառիկ օրինակ էր։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։